Այսօր երազանքի միջազգային օրն է, ի՞նչ երազանք ունեք դուք։ Ուզեք միշտ իրար հետ լինենք։ Հավերժ ընկերուհիներ լինենք։ Գիտես ինչ կուզեի, Հայաստանը անկախ լինի։ Հիմա անկախ չէ։ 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 Ինչու եք կարծում, որ անկախ չէ։ Ես տենց եմ մտածում։ Շատ։ Ամենանվիրական երազանքը ո՞րն է։ Ամենանվիրականը երեխաներս հասնեն իրանց նպատակին։ Ինչ երազանք ունեմ, աշխարհին խաղաղություն լինի, մեր զինվորներին ուժ ու եռանդ եւ իմ Երևանիս հրաշք կյանք, բոլոր ժողովրդին ցանկանում եմ հրաշք կյանք։ Շատ երազանքներ ունեմ, որ ասեմ, ամենակարևորը մեր Հայաստանի անվտանգությունը, ամենակարևորը, էդ ենք երազում։ Հայաստանից չեմ, հայ եմ, բայց Ռուսաստանից եմ, բայց ամբողջ օրը մտածում եմ այդ մասին, զինվոր ունեմ բանակում։ Так что ուրիշ բան չեմ կարող ասել, մենակ անվտանգություն, խաղաղություն։ Խաղաղություն աշխարհում իմ միակ երազանքն է, շնորհակալ։ Երազանքը անձնական է, ունեմ ճիշտ ասած երազանք պահած, եթե երազանքի օրն է, ես մի հատ նորից կգրեմ այսօր երազանքս, հուսամ կկատարվի։ Շուտ մեռնեմ, պրծնեմ։ Ինչի՞ եղած։ Դե լավ չեմ զգում։ Արցիլ ջան, բա։ Ինչի՞ց եք վատ զգում։ Հոդերից, կովիդից հետո։ Բայց հնարավոր չի բուժվել, ոչ թե վատ։ Չէ, չէ, մեծ եմ արդեն, բալիկ ջան։ Շատ հաճելի է ձեր հետ զրուցելը, բայց արդեն վաղուց ժամանակն է, էլի։ Դե ես սկսնակ լուսանկարիչ եմ, իմ երազանքը կլիներ մարդկության մեջ հետք թողնել, որ իմ աշխատանքները բոլորը իմանային։ Չունեմ։ Երևի խաղաղ երկինք, անհոգ ու թեթև կյանք, որոշ չափով, եթե հնարավոր է։